Ընտանեկան բժիշկ Արամ Հարությունյանը ցույց է տալիս կորոնավիրուսից պաշտպանվելու միջոցները, որոնցից ընդամենը մի քանի հատ է մնացել։ Բժշկի խոսքով 5 արտահակուստներ ամբուլատորիայի միջոցով են գնել։ Օգտագործում են միայն այն դեպքում, երբ այցելում են կորոնավիրուս ունեցող հիվանդներին։ Մի անգամ են օգտագործել, լցրել են մամլատի տոպրակի մեջ, փակել, սպիրտով իհարկե փչելուց հետո, հերմետիկ փակել, ուդրել մի կողմի վրա ուտրամանշակով ճառագայթի տակ։ Հուսամ, որ արտահանված կլինի որոշ չափով, եթե հանկարծ չկարողանանք այդ հինգնել օգտագործել, չկարողանանք նորերը ձեռք բերել և անհրաժեշտ լինի սրանով գնալ, երևի ես ինձ վտանգիր պետք է ենթարկեմ կրկին անգամ հատնեմ այս հագուստը։ Կորոնավիրուսային հիվանդությունը թեթև տանողները հիմա տան են բուժվում ընտանեկան բժիշկների ու պոլիկլինիկաների հետ կապը պահելով։ Արենի համայնքի 5 գյուղերին 2 բժիշկ է սպասարկում, մնացածը վարակվել են։ Հիվանդներին տեսակցելու համար բժիշկները սեփական մեքենաներով են գնում։ Հիվանդությունը ապահովված չի տրանսպորտով, մենք ստիպած մեր սեփական մեքենայով ենք գնում արդեն։ Այսինքն չենք էլ կարող անընդհատ մեր մեքենան շտապօգնության մեքենա դարձնել։ Ինչի՞։ Այսինքն հիմնարկություններ առաջնային օղակները եւ բժշկին տեղափոխել տանել բերելու համար մեքենան պետք է լինի էլի բժշկական մեքենա։ Այս դեպքում բժշկի համար դժվարանում է կորոնավիրուսի դեմ պայքարելը, հիվանդների հետ շփվում են հեռախոսազանգերով, միայն ծայրահեղ դեպքում են նրանց այցելում։ Պաշտպանիչ միջոցներից բացի բժիշկները չունեն նաեւ այլ պարագաներ, որոնք անհրաժեշտ են կորոնավիրուսային հիվանդության դեպքում։ Սատուրմետր, այսինքն թթվածնի հագեցվածություն արյան մեջ, մի հատ նոր ստացել են։ Դա դիստանցիոն ջերմաչափի, որ կարողանանք հեռվից հեռու էկողին ջերմաչափեք նոր, թե չամ են մեկի թևի տակը դնես, նորից հանես մյուսի թևի տակը։ Արամ Հարությունյանը մինչև այս հայտնել է նախարարությանը, որ բժշկական պարագաների պակաս ունեն, նախարարությունն էլ բժիշկներին հրահանգել է աշխատել։ Ինքն էլ ասել է, դուք պարտավոր եք աշխատել ձեր հրամանի կետակ կետ։ Դա պարտավոր է անել ձեր տնօրինությունը։ Տնօրեններ ինձ ջահել տղայա, ինչ անի, փողը տուր գնամ, ես էլ սարեր առնեմ։ Վիրուսային հիվանդությունը թեթև տանող, նաև որևէ ախտանիշ չունեցող հիվանդները բուժվում են տանը։ Նրանց դեպքում գործում է ինքնամեկուսացման պարտադրանք, հսկողությունն իրականացնում է ոստիկանությունը։ Ինչպես դուք հաստատ տեղյակ եք, ինքնամեկուսացման մեջ եք, թեթև եւ ասիմպտոմ կորոնավիրուսով հաստատված պացիենտները վարվում են տանը հեռախոսազանգի կապի միջոցով եւ հսկվում են բժշկի կողմից։ Գանգատների առկայության դեպքում մուժ անձնակազմի կողմից մեր շտապօգնության մեքենայով պացիենտները բերվում են պոլիկլինիկա, որոնք մտնում են պոլիկլինիկա առանցին մուտքով միանգամից մեկուսարան, անցնելով համապատասխան բուժ զննումը եւ լաբորատոր գործիքային հետազոտությունը, կայացում է որոշում կամ շարունակել վարել տանը կամ կազմակերպել հոսպիտալացումը հատուկ բժշկական կենտրոն։ Ինքնամեկուսացման կամ մեկուսացման կանոնները խախտողներին սպառնում է մինչև 700 000 դրամ տուգանք։ Նախատեսված են նաև պատժի ավելի խիստ միջոցներ՝ 3 ամիս կալանքից մինչև 4 տարվա ազատազրկում։ Վիտալի Գրիգորյան, ժամը լրատվական։